արցախյան տարբերակն է, հա, ասենք, հա, երեկվանից այդպես է դրել։ Երբ որ պետք է ստեղծել պատերազմ, պետք է լինեն զոհեր, հետո պետք է հանձնվեն ուղեր, հետո Նիկոլը Կակնիկ ստորագրիթով կասի, ես փրկեցի 4 մի թիվ, հա, մարդ, բայց հա, դրան պարզ էր, որ դրան են գնում, երբ որ արդեն օգոստոսի վերջից շատ մեծ կուտակումներ կա ուժի և զինտեխնիկայի մեր սահմանների մոտ, ու դրա մասին մենք էլ ենք ասել, որ դա հնարավոր չի չտեսնել, երբ որ սեպտեմբերի վերջ Ադրբեջանը հայտարարեց ռեզերվիստների մոբիլիզացիա, ոնց որ հասկանում եք, ռեզերվիստներին հենց այնպես չեն բերում, չէ՞, բան, կադրային բանակ։ Եվ երբ որ նա հանեց պաշտպանության նախարարին, նո, ես իհարկե ես չգիտեմ ստուգ պատճառը, հա, հնարավոր է, ասում եմ, որ Արշակ Կարապետյանը հրաժարվել է կատարել այդ հետնահանջի հրամանը, բայց երեք կատարվեց մի բան, որը որ ըստ երևույթին պլանավորված չէ, քանի որ մենք արդեն գիտենք, հա, ինչ ա եղել Արցախում, եւ կներեք, թե ես իմ գլուխը գովամ եւ իմ ընկերների և ընդդիմադիր ԶԼՄ-ների, մենք կարողացանք բավականաչափ հասցնել ում որ պետք է, հա, թե ինչ ա եղել Արցախում։ Երեք հայկական բանակը ըստ երևույթին շատ ուշքու հակահարված է հասցրել, ստույգ թվերը շատ տարբեր թվեր են գրում, եկեք դրա վրա ուշադրություն չդարձնենք, բայց ադրբեջանական ԶԼՄ-ներից ելնելը ուշք ես կարդում եմ, ամ ադրբեջանական, ամ ռուսական, ամ հայկական, իրանք նենց ոչինչ կորուստներ ունեն, նայք շատ զգուշ եմ խոսում, որ բանը արծրունություն չտնի, հա, զզվանք դրանից, իրանք ահագին կորուստներ ունեցել զին տեխնիկայի և մարդկանց, որը որ ըստ երևույթին չէի սպասում, երեք կադրեր էին հրապարակվել և մերոնց կողմից և ադրբեջանցիների, որտեղ երևում էր, թե ինչ սենց հանգստի մեջ ադրբեջանական զինվորները իջնում են մեքենայից բաց դաշտում, փաստորեն մեր դիրքերի առաջ, երբ որ գնում ես սենց մահացու պատերազմի, ասենց հանգստի մեջ չես իջնում էլի Ուրալներից, ու բաց տարածքում ոնց են խումբ-խումբ կուտակված սենց առաջ գալիս, ես դրանից եզրակացություն եմ անում, այնց համոզեց, որ սա մի անգամ եւս պայմանավորված պատերազմ է, բայց երեք մրտներին ստացան ի շնորհիվ մեր զինվորների, մեր բանակի, ոչ թե մեր ղեկավարության, ահա թե ինչ է կատարվել, այսօր շատ կարևոր է, սա տեսնենք կշարունակվի գործողությունները, հա, թե խաղաղություն, դրանից շատ է կախված մոտակա մի քանի տասնամյակների մեր կյանքի ոչ ոք վեկտորը, հա, ոնց կզարգանա։